Բան չմնաց ծնունդիս։ Բայց հələ կես տարի կա։ Հա, ոչինչ չենք հասնի։ Մի քիչ պիտի արդեն պլանավորենք։ Նոնային չեմ կանչելու ծնունդիս։ Խի ինչ ա եղել։ Հունիսի կողմերը կռվելու եմ հետը, էտա։ Ռաֆո, նորմալ չի, 6 ամիս շուտ ծնունդից խոսալը։ Ինձ թվում ա հուլիսին է քո հետ կռվեմ։ Հասկանամ ինչ ուտելիք ենք դնելու այդ օրը։ Այսքան շուտ։ Հա, այդքան շուտ ես ասացի, հա, այդքան շուտ։ Մակիաժի մասին լսել եմ, ասում են համով ա սարքում, գնաց ստուգենք, հասկանանք ինչ ա։ Ռաֆո, ինքը լսում ա։ Եկանք, մի երկու բան լսել եմ իրա մասին, բայց որպես խոհարար, ընտիր ա։ Ռաֆո, էլի լսում ա ինքը։ Բան լավ ա։ Ջան, ընտիրություն է, նայ, 10 հատ պիցցա ենք ուզում, մի 20 հատ լամաջա, մի 10 հատ էլ էս քո շաուրմայից ես ընտիր մսով, էս ինչքան ժամանակ Մի ժամից։ Մի ժամ։ Չէ, մեզի 6 ամսից ա պետք։ 6 ամսից զակատ ես քեզ հասցեն կուղարկեմ, առաքումը կանես, մերսի շատ։ Նոն ջան, ես Չարենցի վրա եմ, այն հացթուղթ կյաժ, որ հացատունը կա, է, այդտեղ եմ։ Նոն ջան, խոսում եմ։ Նոն ջան, բան եմ ասում, պրոստը ընդհատում ես, ես հիմա խոսամ, ասեմ նոր, է։ Նոն ջան, լավ, ես մի հատ մենք երևի հանդիպենք, հա, Նոն ջան, լավ։